Ողջույն, Արմդելի եթերում կիզակետն է։ Այսօր զրուցելու ենք Ավստրիայի հայ գործարար Գևորգ Գրիգորյանի հետ։ Մենք պարոն Գրիգորյանի հետ արդեն 2 անգամ խոսել էինք պատերազմի ժամանակ 44-օրյա պարոն Գրիգորյանն իր ընկերների հետ բավականին մեծ գումար էին հավաքել, այդ գումարով ձեռք էին բերել հատուկ վրաններ եւ ներքնակներ մեր զինվորներին ուղարկելու համար, սակայն ճանապարհին այդ օգնությունը անհետացել էր եւ պարոն Գրիգորյանը սեփական նախաձեռնությամբ հետաքննություն էր սկսել բարձելու համար, թե ի վերջո ուր է հասել այդ օգնությունը։ Եվ ինչպես խոստացել էինք, մենք հետամուտ ենք լինելու բացահայտելու բոլոր մանրամասները, մինչև վերջ գնալու ենք ու հերթական անգամ պարոն Գրիգորյանը մեզ որոշակի մանրամասներ կհայտնի, թե ինչ նոր բացահայտումներ է արել, ինչ առաջընթաց կա այս հետաքննության մեջ։ Պարոն Գրիգորյան, շնորհակալություն մեզ ժամանակ տրամադրելու համար։ Խնդրում եմ ներկայացրեք, թե մեր վերջին զրույցից հետո ինչ նոր մանրամասներ են հայտնի դարձել այս գործով։ Շնորհակալություն ձեզ Հայկ ջան, ինչեր է կատարվել այս ընթացքում կարող է շատերը պատկերացնել մենք մոռացել էինք այս թեման, հա, բայց իրանք շատ սխալվում են, եթե ես խոստացել եմ, չէ՞ որ ես միջև վերջ գնալու եմ այս թեմայի մեջ, որտեղ էսի մեր երկրի համար, մեր երեխաների, մեր որդիների, մեր աղբերների համար էս ամեն ինչը արվել ու մինչև վերջի պատասխան տամ։ Ուրեմն ինչ կատարվավ մեր խոսքերի նախորդ խոսակցությունից հետո մենք ես դիմեցի հատուկ կոռուպցիոն բաժանում ու իրանց արձագանքը շատ արագ եղավ, շատ զարմանալի, մենք արդեն ունենք բազմաթիվ հանդիպումներ, որը ես շնորհակալ եմ իրանցից, որ իրանք շատ պրոֆեսիոնալ ձևով այս գործը վերցրել են ու շատ հետաքրքրված են ու ես հավատացնում եմ, որ գործից գործ է բացվում, որ իրանց համար է ես չէի ցանկանա, ես հիշում եք այն անգամ էլ ասեցի, իրանց շատ անգամ շանս տվեցի մարդկայնորեն քրիստոնեաբայել ձևով ասեցի, արեք այս հարցը ինձ տվեք պատասխան, բավարար պատասխան, մենք թողանք, որտեղ մենք դրա ժամանակը չունենք, բայց իրանք ոնց որ հասկանում եմ, չեն հասկացել այդ ամեն ինչը գիտակցելով երևի որ կան սփյուռքի հայերին գցել են, դաս կներեք այս արտարությունից համար, իրանք պատկերացնում են ես համար ինչ-որ մեկն եմ, որ կարան տենց անեն ու իհարկե մենք արդեն գիտենք, որ իրանք օգտվում են իրանց իրավունքից, որ իրանց ինչ-որ Ավստրիայում մեկը չի կարա դատի տան, դիվանագիտական անձեռնմխելությունը նկատի ունեք։ Այո, բայց իրանք չարաչափ սխալվում են, ես ուրեմն ասում եմ, ես խոստացել եմ ու ես ասում եմ, որ իրանք այդ ձևի քաղաքական գործիչները իրավունք չունեն ստեղ աշխատելու, այդ մակարդակի իրանք շատ էժան են։ Ես իմ խոսքերի տերն եմ, ես ներողություն եմ խնդրում իմ հանրությունից, որ ասած կոպիտ ձևով եմ խոսելու, իրանք ուղղակի այդքան չկան, որ իրանք մեր դրոշակը բարձրացնեն Ավստրիայում, իրանց պես մակարդակ մարդիկ, այդ մակարդակի մարդիկ իրավունք չունեն ստեղ ապրելու եւ ներկայացնելու իմ Հայաստանի իմ դրոշակը։ Պարոն Գրիգորյան, փաստորեն Ավստրիայի հատուկ կոռուպցիոն գործերով բաժինը հանցավոր տարրեր է հայտնաբերել ու ըստ այդմ արդեն հետաքննություն է սկսել։ Գիտեք, հետաքրքիրը շատ հետաքրքիր է, որ հենց առաջի օրը իրանք ուզեցան իմ հետ հանդիպել, երբ որ մենք տվեցինք այցը, իրանք հանդիպեցին ու իրանք առաջարկեցին, որ մենք ուզում ենք այս հարցով զբաղվել, շատ բարձր մակարդակի Ես ուղղակի զարմացած եմ, իհարկե բաներ կա, որ ես եթերային չի, որ ես չեմ կարող ասել ու ես ուզում եմ մի բան ասել, հանկարծ ոչ մեկ չկարծի, որ սա անբարոյականություն է իմ կողմից, որ ես ուրիշ ձև չունեի, որտեղ հասկանում եք, ես ինձ որպես հայ տղամարդ քրիստոնյա գտնելով ես իրեն գնացի հանդիպեցի, եթե հիշում եք առաջվա դեպքը պատմելով եկեղեցու, ինքը կան իրանք այդ ազնագազմը, ով ես գործ այդ տակում, իրանք կան տղա չեմ, որ ես իրանց այդ տղավարի ձևով հանդիպեի, տղավարի ձևով իրանց ես բացատրել եմ բայց իրանք ոնց հասկացա իրանք կանայք ավելի տղա են, քան թե իրանք, կներեք այս առողջանից համար Հայկաջան, բայց իրանք հասկանում եք այն մակարդակը չունեն, որ ես իրանց հետ հանդիպում կայացնեի, էլի կամ ինչ-որ խոսակցություն տանի։ Ստիպված լինելով ես, որովհետև ստեղ գնում է ոչ թե իմ անձնական հարցը, ստեղ գնում է մի պետության հարցը, որովհետև մեր օգնությունը չի բրծել, մենք նոր ենք սկսել։ Ես եմաղ ասեցի, չէ, մեր կռիվը չի բրծել։ Իմ անձամբ իմ կռիվը չի բրծել։ Մենք չենք փակում այս գիրքը, մենք չենք փակում այս պատմությունը, մենք պետք է օգնենք ու մենք պատրաստ ենք ավելին օգնել։ Իսկ սա թափթփուկները ուղղակի իրավունք չունեն այդտեղ մնալու։ Ու ինչա կատարվել, վաղը կամ միսօրը իմ փաստաբանը արդեն հայց է ներկայացրել դատախազություն
վաղը չէ միսօր արդեն հայցը կմտնի դատախազությունը նույնը Հայաստանում է կատարվելու այդ ամեն ինչը մենք դատախազությանը նամակ են գրել լրիվ այս պատկերը ինչ որ կատարվել այդտեղ այս խայտարակ պատկերը ու գիտակցի ինչ կատարվա ուղղակի իմ ինգերը հանդիպում է պատահական իրոք պատահական Խոսրով Հարությունյանի հետ Ներողություն ձեզ հիշեցնեմ, որ Ավստրիայում Հայաստանի դեսպանը հանդիսանում է Հայաստանի նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանի դստեր ամուսինը, խոսքը Հայաստանի Հանրապետության նախկին այո վարչապետ Խոսրով Հարությունյանի մասին է։ Փաստորեն ձեր ընկերը Հայաստանում պատահաբար հանդիպում է Խոսրով Հարությունյանին եւ իրոք պատահաբար հանդիպում է ու հարցը տալի պարոն Հարությունյան Գևորգ Գրիգորյանի հարցով ինչ ինֆորմացիա ունեք, գիտեք ինչն է ինձ զայրացրել, որ Խոսրով Հարությունյանը ավելի շատ ինֆորմացիա գիտի, քան թե ես։ Հիմա ես հարց եմ տալի մեր արտաքին գործերի նախարարությանը, եթե դուք ինձ նամակ եք գրում, որ սա պետական գաղտնիք է։ Խոսրով Հարությունյանը ով է, թեկուզ իր աներ պապան է, հա, ով է, որ իմ պատմությունը ինքը անգիր գիտի, քանի կիլո իշկան վեշ Ոստեղ ինչ է կատարվել, որ ինքը ասում է Արթուր Պետրոսյանն է այս հարցերով, զբաղվի իր անունով այդ վեշերն եկել։ Բայց Արթուր Պետրոսյանը Հիշեցնենք Արթուր Պետրոսյանը ով է, այն մարդկանց համար, ովքեր նախորդ հարցազրույցները չեն դիտել, այո, Արթուր Պետրոսյանը վիզաների պետը ինքը ինձ համոզում էր, որ ինքը մանա գալի այդ ապրանքը գտնի քննություն, բայց Խոսրով Հարությունյանը ասում է, որ հենց իր անունով այդ ապրանքը մտել։ Հայաստան Կամ Խոսրովը տալիս է Արթուրին փուրը իր փեսում փրկելու համար, կամ իրականում տենց է եղել Արթուրն է այստեղ դեր խաղում։ Այսինքն Արթուր Պետրոսյանի անվամբ է ձեր ուղարկած օգնությունը Հայաստան մտել։ Դա Խոսրով Հարությունյանի խոսքերով։ Ըստ Խոսրով Հարությունյանի խոսքերով, այո, ու իմ ինգերը պատրաստ է, եթե իրանք ասեն, որ խոսակցություն չի եղել Խոսրով Հարությունյանի հետ, ինքը պատրաստ է ապացուցի, որ եղել է այդ խոսակցությունը Խոսրով Հարությունյանի հետ։ Հիմա ես հարց եմ տալի արտաքին գործերի նախարարությանը Ինչ իրավունքով է Խոսրով Հարությունյանը այդ ինֆորմացիան տիրապետում։ Ուր է մեր Հայաստանի օրենքը, եթե ինձ տալիս են գրավոր գաղտնիքը, այդ գաղտնիքը, եթե ես ապրանքատերն եմ, ինձ գաղտնիք չեն ասում պետական հետ, ոնց լավ Խոսրով Հարությունյանը իմացա։ Շատ էլ եղել է առաջ գցենք, չգիտեմ, Պրծած նախարարին համար։ Դուք արդեն Հայաստանում ունեք նաև լիազորված անձ, ով ներկայացնելու է ձեր շահերը եւ ձեր անունից դիմումներ է ներկայացնելու, հայցեր է ներկայացնելու։ Ասացիք, որ նաև դատախազություն եք դիմելու։ Ավելի մանրամասն կասեք, ինչ հարցով եք դիմում, ձեր պահանջը որն է լինելու։ Իմ պահանջը լինելն է, որ այստեղ խաբեություն է, կոռուպցիա գնացել, իմ ապրանքը չկա, կոնկրետ իմ ապրանքը չկա։ Այստեղ հետո երկրորդ շատ ավելի հետաքրքիր բան է բացվել, որ ես Ստեփան Բաղդասարյանին եմ վաղ ասում էի, երևի երիտասարդ է, լավ ինքը երևի սրա այդ գործ չի ունենա, որտեղ այնտեղ ավելի մեծ խաղի մարդիկ կան, որ այս խաղի մեջ են, հա, բայց ես հիմա մի բան եմ ուզում ասել, պաշտոնական, որ ես պահանջում եմ ԱԱՑ-ին, պահանջում եմ ու ասում եմ, իմ հետ կապ կհաստատեք, Ստեփան Բաղդասարյանին 24 ժամվա մեջ պետք է դուք կանչեք Հայաստան։ Իմ կապից հետո ես խոստանում եմ, որ դուք կանչելու եք 100% Ստեփան Բաղդասարյանը։ Ինչ տեղեկատվություն ունեք իր մասին, որ ինքը իրավունք չունի մեր պետության մեջ աշխատելու։ Պետության այն տեղը, որտեղ ինքը աշխատում է, ինքը իրավունք չունի ու ես խոստանում եմ ձեզ, որ երբ որ ԱԱՑ աշխատող ինձ կզանգահարի իմ փաստաբան իրանց հետ կապ ունենա ու կասի մանրամասները, որտեղ սա եթերային չի, ինչի համար եմ ասում եթերային չի, եթե մենակ իմ հայ ազգը լսար, հավատացնում եմ ձեզ, ես կպատմեի ոնց որ մի ընտանիքի պես, բայց հասկանալով որ մեզ լսում են ուտար ազգի ժողովուրդը ու մեզ դա ձեռ չի տալի, դրա համար ես ուղղակի հիմա բարձրաձայնում եմ ԱԱՑ-ի աշխատողներ զանգահարեք ինձ, դուք իմ համարը գիտեք, զանգահարեք ու ես խոստանում եմ ձեզ 24 ժամվա մեջ Ստեփան Բաղդասարյանը հայտնվի Հայաստանում ԱԱՑ-ում եւ ինքը պետք է պատասխան տա իր արարողների համար։ Այսինքն այստեղ ազգային անվտանգության հարց կա այդ անձի հետ կապված։ Այո, ինքը իրավունք չունի։ Սա ոչ թե որ հանգարց ժողովուրդ չեն դուք մտածեք եւ ինչ որ գործա տալի կամ ինչ ոչ, ինքը մեր պետականության համար մեծ փորձանք է։ Անփորձ փորձանք է, որը որ ես համոզված եմ, եթե զանգահարեն, ինքը ուղղակի 24 ժամվա մեջ հետ կկանչվի։ Ոչ շատ չի դեպի շատ։ 24 ժամվա մեջ։
Տեսեք, դուք նշեցիք, որ Ավստրիայի հատուկ ծառայությունների բաժինները բավականին օպերատիվ արձագանքեցին, ձեզ հետ կապ են հաստատել, մի քանի անգամ արդեն հասցրել եք հանդիպել ու արդեն որոշակի փաստեր հանգամանքների տիրապետում են։ Իսկ հայկական կողմից ձեր ակնկալիքներն ինչպիսին են։ Նույնպիսի օպերատիվություն ակնկալում եք։ Գիտեք, միջև այսօր ես արդեն քանի ամիս անցել է իրանք ուղղակի Եթե ամեն մեկը մտածեր մեր Հայաստանի համար, մեր Հայաստանի երկրի համար այսօրը չենք հասնի, հասկանում ես, ես ակնկալիքը գիտես իմիջն է, որ այս համակարգը որ կա, այս շոուն, որ իրանք անում են, այս այսօրվա շոուն, այս համակարգը որ կա, ուղղակի հասկանալի, որ չեք կարող ամեն վաղ խփեք մտած։ Ես հիշում եք, այն առաջ խոսակցության մեջ ասեցի, մեր Ռուստամ Դասպանը մի լավ բառ ասեց, չէ՞, երրորդ օրը երբ որ ինքը կռվի դաշտն ասեց, դավաճանները պատուժվելու են։ Մենք իրանցը չենք ներելու։ Հիմա շատերը կասեն եւ հավատացյալ ես դու հոգեվոր ես, այո, եթե մարդ իր սխալը տենում է ու ներողություն չի խնդրում, ես իրավունք ունեմ վստահությունի չներելու, որը որ իմ երկրի պետականության հետ է կապված։ Մենք գնալու ենք մինչև վերջ ես ասում եմ, այս հարցը ոչ թե մենակ ես անձի հետ կապված չեմ, այստեղ գնում է մեր երկրի հետ մենք հասկանալով ինչ է կողմում։ Այսօր մենք պատրաստ ենք շատ մեծ բիզնես ծրագիր ներկայացնենք երկրում, մենք պատրաստում ենք շատ շուտով մենք գալիս ենք Հայաստան, գործնական իրանք ուղղակի այդքան չկան, որ մեր դեմը կանգնեն ու ասենք, դες մենք ձեզ խաբեցինք։ Մենք այդ խափնողներից չենք։ Այստեղ մեր երեխեքին եք խաբում։ Ինչ չեք խաբել։ Եթե մենակ ինձ խաբածն եք, կարող է որպես հոգևոր ձեզ ների։ Բայց այստեղ դուք խաբել եք իմ երկրին։ 5000 ես ասի չէ 5000-ից մեկը ես եմ։ Այդ մահացած մեր երեխեքը 5000 հոգի մահացել մեկը ես եմ, մեկ իմ երեխան է։ Հայկա ջան, հարցը ստե գնում է գլոբալ, եթե իրանք ուզում են մեր նմանները լրացնել, չէ, չի լինի։ Ես միջև վերջ գնալու եմ, թողեք իրանք ուղղակի հասկանան, մեր այս լրությունը, որ այս ժամանակի մեջ որ մենք ուղղակի լուր ենք, մենք անում ենք մեր գործը շատ ճիշտ, ու եթե իրանք մտածում են մենակ այդ բրաններով ու այդ մատրասներով կպծնել, իրանք չարաչար սխալվել են այս հարցում, չարաչար։ Ես խոստանում եմ, այդպիսի մարդիկ Վենայում մեր դրոշը չեն ներկայացնում։ Ուղղակի իրանք էժան են, շատ էժան են, կներեք։ Պարոն Գրիգորյան, ես ճիշտ եմ հասկանում, որ Ավստրիայի հատուկ գործերով կոռուպցիոն բաժինը բավականին վճռական է տրամադրված, ու եթե վերջնահարցունքը լինի այդպիսի տխուր վերջնահարցունք, հա, միջազգային սկանդալ է լինելու փաստացի։ Միջազգային սկանդալը իհարկե արդեն եղել է, կարելի ասել, բայց այդտեղ էթումա իրանց անձեռնախելությունով են իրանք այդ բանից են օգտվում, բայց այդ իրանցը չի բրկի, որովհետև եթե արդեն հաստատված է շատ բան, հա, հաստատված է շատ բան, ու եթե հաստատվի, այստեղած բունդեսկանցլերը կստանա այդ հաստատված նամակը եւ մեր նախագահն կստանա, որ դուք մենք ունենք այդպես կոռուպցիոն աշխատակիցներ, կոռուպցիոն գործարքների մեջ ներքաշված դիվանագետներ ավելի ճիշտ, հա, ոնց հասկանում եմ։ Շատ ճիշտ եք հասկանում, շատ ճիշտ։ Ես ուղղակի չէի ուզում հավատալ, որ ես իմացա, բայց ցավոք ես ասում եմ, այդպիսի թափթփուկները իրավունք չունեն մեր երկրի դրոշակի։ Ես ինչ որ ասում եմ, հայկա ջան, ես ասում եմ իմ բառերի իմ խոսքի տերն եմ։ Իրանք իրավունք չունեն մեր դրոշը ներկայացնելու, մեր պետությունը, մեր պետականությունը իրավունք չունեն ներկայացնելու։ Պարոն Գրիգորյան, մեր հեռուստադիտողների համար, մեր հետևորդների համար եւս մեկ անգամ արագ եւ կարճ ներկայացնենք, թե այս պատմության մեջ ներգրաված անձինք ովքեր են, հա, եթե նախկին հարցազրույցները չեն նայել, պատկերացում ունենան, կներկայացնեք, խնդրեմ, ում հետ եք խնդիր ունեցել, կարճ։ Արմեն Պապիկյանը Հայաստանից ուղարկված Վենայի դեսպանն է։ Արտուր Պետրոսյանը վիզաների պետն է Հայաստանում, ես դեռ չհասկացա թե ինչ գործողություն արել, որ իր անունով այդպես էր մեկը, դեռ ես միջև չեմ կարող հասկանամ, հա։ Իսկ Ստեփան Բաղդասարյանը ինքը ԱԱՑ-ի աշխատող է, որը ներկայանում է ուղղակի երիտասարդների հետ կապերի, չգիտեմ, բաժնի աշխատակից, հա։ Ավստրիայում Հայաստանի դեսպանատանը, այո։ Այո, Վենայում, հա։ Բայց ես ելի եմ ասում, Ստեփան Բաղդասարյանը շատ արագ ձևով պետք է գա հարցաքննման, շատ արագ ձևով, որովհետև մեծ այդ ձևի աշխատող ձեռ չի տալիս երկրում չի կարողա։
Նրա աշխատանքը հակասում է Հայաստանի Հանրապետության պետական շահին, ճիշտ հասկացած ես։ Եղավ։ Պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ մեզ տեղյակ պահելու համար գործի մանրամասներին, զարգացումներին։ Մենք եւս մեր հետևորդներին խոստանում ենք հետևողական լինել այս պատմության մեջ եւ ի վերջո ձեզ ներկայացնել, թե Վիեննայում հատուկ կոռուպցիոն գործերով բաժինը ինչ բացահայտումներ է արել, ի վերջո ովքեր են իրական պատասխանատուները, ինչ է կատարվել։ Միգուցե այս պատմությունը նաեւ օգնի լույս սփռել այն բազմաթիվ պատմությունների վրա կամ մոտիվացիա հանդիսանա, որպեսզի մյուս կազմակերպությունները կամ մարդիկ ում օգնությունը պատերազմի ժամանակ այդպես էլ տեղ չի հասել, իրենք էլ նախաձեռնեն նման մի հետաքննություն։ Ի վերջո դա ծառայում է Հայաստանի Հանրապետությանը եւ հայոց բանակին։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, մեզ ժամանակ տրամադրելու համար։ Մեզ շնորհակալություն Աստծո բոլորիդ։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ այսօրվա մեր հյուրը Ավստրիայի հայ գործարար Գևորգ Գրիգորյանն էր։ Մենք խոսում էինք 44-օրյա պատերազմի ժամանակ Հայաստան ուղարկված, սակայն այդպես էլ հայ զինվորին չհասած օգնության մասին։ Եղեք մեզ հետ, եղեք տեղեկացված, Արմդելի եթերում կիզակետներ, հաջողություն։